Ամերիկայում Միացյալ Նահանգներում թեժ ռոտացիայի մեջ գտնվող եւ իր հաջողության ալիքը վայելող The Weeknd-ն էր մեր եթերում, այնպես թեժ էր, որ այս հիթի վերջում այրվեց ամբողջովին։ Իսկ մենք ձեզ ներկայացնում ենք մի հրաշք բալիկի, իր ընտանիքի հպարտությունը, ինչու ոչ մեր ամբողջ հանրապետության համար նա հպարտության այսպես լուսավոր կետ էր նոր ալիք երաժշտական մրցույթի ժամանակ։ Մեծերի նոր ալիքի մասին խոսեցինք, դիմավորեցինք, ճանապարհեցինք մեր մասնակցին, հիմա նաև իհարկե ոչ պակաս մեծ իրադարձություններ մանկական նոր ալիքը, որտեղ ներկան մեր գեղեցկուհին Մերի Քոչարյանը, եւ նա վերադարձել է որոշակի հաջողություններով, որոնց մասին մենք անպայման կխոսենք այս հանդիպման ընթացքում։ Բարև Մերի։ Բարև ջան։ Ինչպես միշտ, կազմ, պատրաստ, նրան պետք չեն պրոդյուսերներ, որովե այլ մարդիկ որ խոսեն, Մերին միշտ կարող է արտահայտել իր մտքերը, իր ապրումները։ Եվ այսօր մենք հիշելու ենք նոր ալիքը ու քո մասնակցությունը այդ փառատոնին։ Սա առաջին մեծ մրցույթն էր, որին դու մասնակցում էիր մասշտաբային։ Այո, առաջին մրցույթն էր, մեծ առումով առաջին մրցույթն էր։ Ինչ զգացողություններ կային, հուզվում էիր արդյոք, այդ հուզմունքը խանգարում էր, թե չէ, թե ընդհակառակը ազարտի մեջ էիր ընկել։ Մրցույթը 3 օր էր, ես առաջին օրը հուզված էի մի քիչ, բայց հաղթահարեցի հուզմունքը եւ դուրս եկա բեմ։ Երկրորդ օրը ավելի լավ հաջող ելույթ ունեցա եւ ինձ մեծ դրա համար հենց գրավեցի երրորդ հորիզոնականը։ Երկրորդ օրվա ելույթն եք ասում, մեղավորը փաստորեն այսպես ասած։ Առաջին օրվա։ Չէ, մեղավորը լավ իմաստով է ասում։ Լավ իմաստով է ասում։ Եթե առաջին օրվա ելույթը չլիներ հուզմունքը, ավելի բարձր հորիզոնական կլիներ, բայց ամեն դեպքում այնքան մրցույթներն էլ հենց դրա համար են։ Այո, այնքան լավ փորձառություն է, այստեղ լուսանկարներ կան այդ օրերի հետ կապված։ Ինչ կասես, ով էր քեզ մինչև բեմ դուրս գալը ում կարիքն էիր զգում, որ քեզ հանգստացնի եւ ճիշտ դրամադրի բեմ դուրս գալու։ Մինչև բեմ դուրս գալը ծնողներս իմ հետ էին, նրանք դահլիճում նստած չէին, այսինքն ես նրանք ինձ հանգստացրեցի։ Բայց վստահ եմ, երևի նկատել ես, նրանք քեզանից շատ էին, չէ՞, անհանգստանում, մտածում են, թե ինչպես ես ելույթ ունենալու։ Ինչ երկեր ներկայացրեցիր 3 օրերի ընթացքում։ Ներկայացրեցի առաջին օրը, ներկայացրեցի իմ նոր երգը, Այ-այ, որի հեղինակներն են Մարտին Միրզոյանը եւ Գրիգոր Գյոքցյանը։ Երկրորդ օրը ներկայացրեցի Էլի Հայալեզու երգ, ես եմ Հայաստանը։ Այդքան։ Իսկ երրորդ օրը։ Երրորդ օրը դա եղել է մրցանակաբաշխություն, այսինքն երրորդ օրը չենք երգել ու։ Ահա, պարզ է։ Դու ունես այստեղ մի քանի դիպլոմներ, այն որ ասում է, ով չունի դիպլոմ, կորցրել են։ Դու չես կարող կորցնել նրանք, դրանք թվով 3-ն են, գումարած մրցանակը, որը մենք տեսանք քո արջև դրված, ինչու են 3 հատ դիպլոմներ Մերի Քոչարյան, ահա, մեկը ցուցադրեմ այստեղ։ Ըստեյության դուք տարբերությունը ցիել հերոստատիտողները այդքան չեք նկատի, երկուսը չափսերով նույնն են, եւ կա մեկ խոշոր դիպլոմ, մեծ։ Դա մասնակցության երրորդին գրավելու համար է։ Երկու փոքրերը դա ուղակի մասնակցության, իսկ երրորդը Եվրատեսիլին գնալու փոքրերի եւ աջակցելու մեր այս տարվա մասնակցին Միկային։ Ու նաեւ Իգոր Կրուտոյի երաշխիքը Ակադեմիայի սանայո դարձա 5 տարի պայմանագրով։ Դա ինչպես եղավ, այսինքն մրցույթը ունենալու է շարունակությունը, հա, դրամաբանական մրցույթը։ Այո, նրանք 5 տարի անց մեջ կանչում են մասնակից երեխաներին։ Բոլորին։ Ոչ, չգիտեմ, երևի թե ընտրում են նոր տարվա համար, եւ արդեն ասեմ, որ կանչել են, գնացի Մոսկվա եւ նոր տար Յուլիա Սավիչովայի հետ երգ երգեցի։ Wow. Որը որ նոր տարին ցույց կտան ուզով եմ։ Օ, ի՞նչ հաճելի, դու չունես ցայնագրությունը, մենք դիտեինք։ Ցայնագրությունը ոչ, դա չկա։ Պրիվետ։ Երկել եմ Վիսակո երգը։ Վիսակո, նրա առաջին հաջողություն բերող ստեղծագործությունն էր, երբ այդ երգչուհին ևս մասնակցում էր հերոստատեսային նախագծերից մեկին։ Իդեպ շատ հետաքրքիր է, որ խոստումներից շատ արագ անցել են խոստումը իրականացնելուն, այսինքն այնպես չի, որ շատ մրցույթներում խոսք են, չէ՞, տարես, որ այսպիսի բան կլինի, ու հետո չգիտես երբ է լինում, իսկ դու միանգամից արդեն նկատել ես նրանց ուշադրությունը։ Մենք ունենք կատարումներից մեկը։ Եթե կարելի է, այո, մենք այսքան խոսելուց հետո լավ կլիներ, որ գոնե մեկ անգամ դիտեինք ինչ-որ ինչ որակով, բայց գոնե այսպես տեսնեինք մերին ինչպես է ելույթ ունեցել նոր ալիքում։
Այրոք նկատել էր անկաշկանդ։ Լավ էր, այո, կեցես մերի շատ պինդ, լավ կարողացար երգել, այդ հուզմունքը, օրինակ դու կհաղթարեիր, ես չէի հաղթարել։ Դժվար է, շատ դժվար է, նույնիսկ տարիների փորձ ունենալով, եթե դուրս ես գալիս բեմ, որը բավականին մեծ նշանակությամբ իրադարձություն է իրենից ներկայացնում, հավաքվել և ներկայանալ ստաժամույնս, դա մեծ գործ է, դեպ դու այդ օրը կարող էր ցանկացած երկ ընտրել, լեզուն կապ չուներ։ Ոչ, իրականում մրցույթը այնպես է, որ պետք է մի օր երգես հայալեզու երգ, մի օր, այսինքն հայերը, մի օրը անգլերեն, բայց այնպես ստացվեց, որ այնտեղի ժուրիները ընտրեցին երկու հայալեզու երգ։ Երկու հայալեզու երգ։ Շատ հետաքրքիր է։ Որովհետև միգուցե խնդիրը ավելի կհեշտանար, եթե հասկանալի լեզվով երգեր նրանց համար, բայց նույնիսկ հայերենով դու կարողացար այսպիսի տպավորություն թողնել մարդկանց համար, ովքեր չեն տիրապետում մեր հրաշալի լեզվին։ Մենք նաև հասկացանք դու մայրիկիդ ես նման փաստորեն։ Ես ընտեղ նկատում էի հայրիկից դիմագծեր, եթե նա ելույթի ժամանակ արդեն ընտեղից բնականաբար։ Բայց ոչ մտածենք, հայրիկին ենք միշտ տեսել, մայրիկին չենք տեսել, այս կամաջ աչքերը որտեղից են, այս գույները որտեղից են։ Միշտ ասում են մայրիկին, բայց հայրիկը պնդում է, որ ես նրան եմ նման։ Դա միշտ կա բոլորի մոտ։ Չի ասում, տաղանդով ինձ է քաշել։ Չի ասել այդպիսի բանը։ Իդե հայրիկն ու մայրիկը երաժշտության հետ կապ ունեցել են։ Մայրիկը գնաց, հայրիկը ֆուտբոլիստ է։ Ահա։ Մայրիկը գնացել է երաժշտական դպրոց 7 տարի, բայց չի շարունակել երգի ուղով։ Պարզ է։ Տանը փաստորեն երաժշտական ուղին, այսպես հիմնականում կերտում ես դու։ Այո։ Մայրիկը բժիշկ է եղել, բուժքույր։ Իսկ ինչպես առաջացավ քեզ մոտ այդ ցանկությունը երգչուհի դառնալու ու դու շատ համառորեն այսպես աշխատում ես տարիներ շարունակ մեր աչքի առաջ մեծանում ես ու ամեն անգամ ինչ որ մի բանով, ինչ որ համերգի ժամանակ հասցնում ես զարմացնել, ինչպես ես դու կողմնորոշվում շատ արագ։ Մեծանում ես բառը ասած, քան տարեկան ես։ 12։ Արդեն 12, ինչքան ժամանակ է մենք հետևում մերին, դեռ փոքրուց։ Դե փոքրուց, երբ մանկապարտեզում էի, մայրիկը ինձ միշտ հանդեսների ժամանակ տալիս են երգելու այսպես ասած դերերը եւ մայրիկը նկատեց, որ ունեմ մի փոքր ունակություն եւ ինձ տարավ Արևիկ խմբակը, այնտեղ ես սովորեցի, իսկ այնուհետեւ անհատական վոկալով եմ զբաղվում։ Հիմա քո ուսուցիչը կամ ուսուցչուհին ով էր քեզ նախապատրաստել։ Գրիգոր Գյոկչյանը։ Գրիգոր Գյոկչյանն էր, նոր ալիքի բոլոր աշխատանքները Գրիգորի հետ միասին էի կատարել։ Այո։ Երբ որ գնահատական են բարձրացնում։ Չէ, բայց այստեղ ինչ-որ շատ վատ հարց է պետք տալ։ Իսկ այն հանգամանքը, որ աշակերտ ուսուցչից ավելի բարձր տեղ է գրավել։ Դա միշտ ճիշտ է, միշտ ճիշտ է։ Ուսուցիչը 7-րդն է, դու 3-րդ։ Շատ ուրախ է, շատ ուրախ է դրա համար։ Հաստատ նա իր 7 հորիզոնականն էլ կտար, որպեսզի դու ավելի բարձր։ Մենք էլ նրա համար ենք ուրախ, նա շատ լավ ելույթ ունեցավ։ Շատ, շատ լավ ելույթ ունեցավ։ 3 օրերն էլ շատ լավ ելույթ ունեցավ։ Ինձ համար օրինակ այս նոր ալիքը առաջին դեպքն էր, ես միշտ նյարդայնանում եմ, երբ մեր երկիչների 2-րդ, 3-րդ, 4-րդ թեկուստեղ են սպավեցնում, հետո գալիս են, սկսում են ասել, չգիտեմ, այս մի ժյուրին փչացրեց, այս մեկը էս արեց, բայց դու, օրինակ ես տանը նստած, ասում եմ, այ ես սրա համար շատ ավելի ցածր կդնեի, ինչ որ ավելորդ մելիզմի համար կամ ավելորդ ինչ որ ավելի ցածր կդնեի, քան այդ ժյուրին նշանակեց, այս անգամ առաջի անգամ էր, որ հիանալի ելույթ, բայց ասենք ավելի մի քիչ ավելի հեռու, հա, հաղթանակից, բայց ոչ ոք ոչինչ չի կարող ասել, որովհետև արտակարգ ելույթ ունեցավ ու կողջանը։ Նույնիսկ հիացրեց Գրիգորի պահվածքը այստեղ տաղավարում, երբ երգչուհին, որը խանգարել էր ու նաև իրավիճակները, որ խանգարել էին լավագույնս ներկայանալու, նա այնուամենայնիվ չի մեղադրում, այսպես ծանր ինչ-որ ապրումների մեջ չէ, որ էլի գնահատում է այն ամենը, ինչ որ անցել է, եւ հետո աշակերտի հաջողությունը եւ այն մարդու հաջողությունը, որ դու աջակցել ես, քո հաջողությունն է։ Այնպես որ ես վստահ եմ, որ Գրիգորը շատ հպարտ է քեզանով։ Հետագա պլանների մասին խոսենք։ Նոր ալիքը բնականաբար երազանքի, փոքրիկ երազանքի պես մի բան էր, որը պիտի հաղթահարվեր։ Վստահ եմ, որ ավելի մեծ երազանք կա Եվրատեսիլին մասնակցելու։ Դե այո, ցանկանում եմ։ Ուրիշ ինչ երազանքներ կան։ Այս երգը, որը որ ներկայացրել էի, այսինքն իմ նոր երգը, Այայ, դա երևի թե կունենա տեսահոլովակ եւ շուտով կլինի նաեւ իր ձայնագրությունը, այսինքն ընդհանուր երգը, ոչ թե կենթանի կատարման, բայց
զայնագրված։ Հիմա մեկ տելուս Եվրատեսիլ Միկայի հետ միասին, ուր եք մեկնում։ Որպես բեք վոկալ։ Բուլղարիա։ Բուլղարիա։ Ոչ, ուղղակի նրան աջակցելու համար։ Աջակ, ֆիթ թիմ, այսինքն նաև փորձ է ձեռք բերում, տեստում է, թե ինչ մտնոլորտ է այնտեղ, ինչպես են երեխաները շփվում, թարմպես ոնց է մրցույթը անցկացվում։ Ինձ հետաքրքիր է, ինչ էր կատարվում ձեզ հետ, մեծահասակներին գիտենք, բայց դուք, երբ որ միավորներն էին բարձրացնում, այդ պահին եղել է, որ վերաբերմունքդ փոխես այս կամ այն արտիստի հանդեպ, որին մի քիչ նախընտրել ես կամ համակրել ես, բայց ցածր միավոր դրած լինի, այսպես նեղվես մի փոքր։ Ոչ, ման չի եղել, որովհետև բոլոր ժյուրիները ինձ համար շատ ճիշտ են գնահատել։ Բողոք չունեիր։ Ոչ։ Ենք մենք ունենք ոչ այնքան որակյալ տեսա նյութ կարճ, հա, որը կներկայացնի, թե ինչպես ես դու մրցանակները ստանում, եթե կա հնարավորություն, մենք կարող ենք եւ դիտել եւ մեկնաբանել պահը, որը հիմա մեր հերոստատիտողներն էլ կդիտեն, նորալիք այս տարի Ռոբերտո դել Տորես, հա, վառ աստղ է նորալիքից, շատ սիրված։ Մերի Քոչարյան։ Քանի մասնակից էին Մերի։ Չի միշտ։ Տասից ավել։ Տասից ավել։ Ես ինչ ասեցի։ Պրիվետ Արտակ։ И, конечно, огромное спасибо вам, Александр Давидович. Спасибо, Артек! Кетцес! Мы, Кочерян, Армения, третья премия! Այսպիսի ուրախ պահեր, որտեղ Մերին կարողացավ ճիշտ շնորհակալությունները հայտնել ու ընդունել։ Ինչպես ընդունեցին, ինչպես դիմավորեցին դպրոցում, քո դասընկերները, քո ուսուցիչները։ Աղուհացով, լավաշով, երաժշտությամբ, պարերով։ Դե, իհարկե, բոլորը ուրախ էին շատ, ինչ շնորհավորեցին, բայց նրանց վերաբերմունքը մնաց նույնն է, այսինքն նրանք միջև այն են, միևնույն է։ Դու չպիտի բացակայի դասերից եւ պիտի լավ չի արդարացնի։ Դրանից առաջել նրանք ինձ հետ շատ իմ լավ ընկերներն են եւ հենց այդպես էլ շարունակվում է։ Դպրոցում ոչ առարկան ես շատ սիրում, որ հերու է երաժշտությունից, բայց ավելի երբ որ փոխվում ես քո երաժշտական կյանքից ու դառնում ես դպրոցական աշակերտուհի, հաճելի է քեզ սովորել։ Բոլոր առարկաներն շատ եմ սիրում, բայց երևի թե լեզուները ամենաշատը։ Լեզուները։ Եվ զգացվեց։ Զգացվեց ռուսերենի իմացությունը։ Շատ բան զգացվեց, ինչպիսի գեղեցիկ, այսպես արդեն։ Անդորում նորից էստեղ կարող էր հուսմունքը դեր կատարել, այսինքն եթե դու նույնիսկ լեզուն գիտես, բայց այդ պահին շփոթվել ու չկարողանալ։ Օրինակ ես ռուսերեն գիտեմ, բայց ինձ բավական է շփոթվել։ Տեսնեք, դես ինչպես եմ խոսում ռուսերեն։ Ես մինչև այդ էլ իհարկե շատ պարապում էի, որպեսի ընդեղ լավ խոսեմ ռուսերեն եւ ընդհանրապես ընկերների հետ էլ կարողանամ լավ շփվել։ Եվ ինձ ինձ մոտ ստացվել։ Քեզ համար հետաքրքիր շփում եղավ, ընկերուհի ձեռք բերեցիր։ Այո, որտեղ արդեն են հասակում եք, որ նույնիսկ Facebook-ով կարող եք կապը պահպանել եւ այլն։ Ընդեղ բոլորի հետ ընկերացա, բոլոր երկրի երեխաների հետ։ Եվ հիմա կապը կա։ Շատ լավ։ Մենք շատ ուրախ ենք քեզ տեսնել, քեզ տեսնել մրցանակներով, տեսնել հայրիկիդ, մայրիկիդ ոգևորությունը նախ այնտեղ ելույթի ժամանակ եւ հիմա ընդհանրապես միշտ այդ նվիրվածությունը մերի ծնողների, չգիտեմ, ուղղակի ապշեցնում է։ Գիտես, սա այն օրինակներից է, որտես պատմեց իր պատմությունը, մանկապարտեզում երկել ու մայրիկը նկատեց ու փորձեց ավելի լուրջ մոտենալ։ Միշտ պետք է ուշադիր լինել, բայց նաև այստեղ վտանգ էլ կա, մարդիկ կան, որ ուղղակի ծնող լինելով մի քիչ կուրանում ես, հա, դու քեզ թվում է, որ
իրոք շատ լավն է քո երեխայի տվյալն, լավն են տվյալները, բայց այս դեպքում իրատեսական են եղել ծնողներդ եւ նրանք չեն սխալվել։ Դա ապացուցել է նաեւ ժյուրին եւ քո համարձակ ելույթները, ճիշտ ելույթները այս մրցանակ, այս փառատոնի ժամանակ։ Մենք շնորհավորում ենք եւս մեկ անգամ, քեզ մաղթում ենք մեծամեծ հաջողություններ, թող քո բոլոր երազանքները իրականանան, հուսով ենք եթե ոչ հաջորդ տարի, ապա հաջորդ տարիներից մեկի ընթացքում քեզ կտեսնենք նաև Եվրատեսիլյան բեմում եւ թող որ այդպես ճանապարհը գեղեցիկ ծաղիկներով զարդարված լինի, ինչքան գեղեցիկ են քո աչքերը, ուղղակի այսպես պետք է ընդհատում ես նայել, չէ՞։ Եվ եւս մեկ դիտարկում արդեն 4-րդ փառատոնն է մանկական, որտեղ մենք հստակ հաջողություններ ենք գրանցում։ Ինչ է սա իրենից ներկայացնում։ Հայկական էստրադան մահացած չէ, այն վերածնվելու է։ Վերածնվելու է, շնորհիվ դրանց։ Գալիս է նոր սերունդը։ Ամեն ինչ կորած չէ։ Մի քիչ էլ դիմանանք 10 տարի։ Եվ լավ կլինի։ Ամեն ինչ շատ լավ է լինելու։ Այո։ Շնորհակալություն Մերի Ներքոչարյան, մեր հյուրը այսօր նա նոր արիք մրցույթում, Նովե Վալնա մրցույթում զբաղեցրել է 3-րդ պատվավոր հորիզոնականը, վերադարձել է փոքրիկ հաղթանակով եւ սա իհարկե մեծ հաղթանակների ճանապարհի առաջին քայլերից է, վստահենք մենք ձեզ բարի ու լավոր ենք մաղթում։ Մեզ եւս կհանդիպենք արդեն վաղ դարավոցյան հաջողություն։ Ով կհանդիպի, ով էլ չէ, լավ մնացեք։